Şebir haberi. Parasansa. Asinka aprimas. Vaskan marti konak zorba bavve. Uşensan. Çiliyesa çizelene uşensan. Vas hazır varım. Vas par yese korsatune parasansa lavma. Beyema. Ma inç es kartsam. Nu! Mergiu mena iese mi manalov asem vor șat vahva patmuciun. Ce carle? Ies mer giughi gerezmannere vor arithala gnumem, șat ancam kareri vra en 5 kareri vra. Mer arashva gerezmannere la yekegetsu dimats et taraska. Dranis heto pokhelen hami nerkayemas inch ka. Ies et kareri vra Cartațele în tare tăvere, hazaru tarur xantiv, tasinativ, tranic el araj, uhed, mcef dbames. Mer giure himpat buciununi. Enici o giure masin hetak krumes, pati mer geez manneris imanas, amecica. Anu ne, da hami meng cencara dracis patas hanetang. Pai zamana ca sorgeana neheza, este ensem haskanam. Vor orinac. Մեր ճյուղի առաջվա անմը ելելա Համզա Չիման։ Ժամանակա էտ ելա տվյալ սերունդը, որ տվյալ պահին ապրել են, իրաց հարմար չել էր, կան գտել են ինչ որտեղ այդ անունը սխալա, փոխել են Մարգահովի։ Սորվալության մեր ճյուղի անմը Մարգահովի տա։ Իսկ սկզբից ամենա առաջվա անունը ելելա Բոզյիղ։ Բոզչան, բարը դա թուրքերենա։ Դա Ես համաձայն եմ, որ փոխել են, դա սխալա։ Մեր Հայաստանի տարածքը մենքան թուրքեր են ապրել, որ ճիշտ է, ժամանակի ընթացքում սովետական պետությունն ու կառավարությունը այդ բաները ի նկատի չեն ունեցել, միշտ դաստիարակել են բնակչությանը, դե քանի 15 ռեսպուբլիկա է սովետական պետությունն ունեցել, երկու հատ էլ ավտոնոմնի, հասկանում ես, ավտոնոմնի։ U sovietական պետության քարոզնին չա ելել որ բոլոր ազգերին հավասարաչափ իր ագիտացիայով քաղաքականությամբ եւ ամենանչով դաստիարակի որ բախյա կոչոն ինտերնացիոնալ այսինքն շատ ազգենք բայց պետք է լինենք մեկ միության մեջ այդ է նշանակը լենինն ի՞նչ է քարոզել Կոմունիզմ, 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 ինչա կոմունիզմ բառը նշանակում, կոմունիզմը նշանակը մա ամբողջ երկրի բոլորի միախմբում եւ ամբողջ երկրի էլեկտրոֆիկացիա։ Դրա պրոլետարիատի այդ կոնկրետ խոսքը էտա Լենինը միշտ քարոզել։ Բոլոր ազգերի միություն եւ ամբողջ երկրի էլեկտրոֆիկացիա։ Կոմունիզմը հենց այդ երկու նախադասությունն է նշանակում։ Գյուղը ոչ մի ձեռնարկություն չկա։ Գյուղը շատ ելելա։ Ասեմ քեզ, Դիլիջանը մասնաճյուղ ուներ, մեր 5 գրասենյակի տարածքը։ Իմպուլս գործարան։ Գիրովականի Ստանկաստրայցելնի Զավոդը մասնաճյուղ ուներ։ Ես այնտեղ պահած եմ աշխատել։ Համի չկա։ Վերացրին, ծախեցին, թլանեցին, տարան, դզվեց, համի չկա։ Այն շենքն էլ ծախեցին, ու մի մասնավոր շենք է, մարդ առելա ապրում։ Շահումյանի կարի արտադրամասը ըստեղ բացեց, մասնաճյուղ բացեց։ Էդ էլ վերացրին, էդ էլ ծախեցին։ Հիմա այդ տերիտորիան, այդ շենքը մասնավոր մարդ է, առելա իր տրամադրության տակա, բայց կարելի ասել սորվադրությամբ չի աշխատել, բայց հիմա աշխատում է, ինչ որ մի հերվից հեռու դիտեմ մի 10-20 մարդ աշխատում է, բայց դե դա հավասարա չելելու։ Ինչ ասեմ, մեր ճյուղի ժողովուրդը հիմնականը, ով ուժը պատմա շատ անասունապահը, ինչ որտեղ դախուտ ունի։ Կա ներկա պահին բանը ժողովրդի մասը ճիրովականից ավտոբուսներ են գալի, տանում են գլորիա ֆաբրիկա կա, աշխատում են։ Եթե հիմա ես մեծ ճյուղի համար դա չնչին բան է։ Այս հիմնակ 50 մարդ գնաց այդտեղ աշխատի։ Զրանով ոնց ասած յարա չի սղանում ու հարցերը չի լուծվում։
Բայց հիմնականում ժողովուրդը ինչ։ Անաս ունեմ, որի ուժ ինչքան պատմամ, մինը, երկուսը, տասը, քսանը։ Սար գնում եք ամառը, սար տանում եք։ Սար գնացող կա, բայց ես անձամբ չեմ գնում ու շատերը չեն գնում։ Սարը գնացողն էլ առաջապես դե սար որ չկա։ Անասունի սու բահն են տանը։ Անասունի սու բահն։ Իսկ մարդիկ կան, էդ էլ շատ չեն, մի քանի մարդիկ, կթիկով էր տանը մեն, էդ կաթն էլ ընդեղ կթըմ, բերեմ գյուղըմ հանձնում են։ Հանձնում տան տիրովական են, գյուղըմ էլ բանա, կաթնա։ Հանձնում են, հա։ Հա, կաթի մշակման ցեխ ունենք, դեր են կոլխոզ ժամանակաշրջանից էլ մեր գյուղը ունեցել է, կաթի զավուտ էլ էլ, ամերկա մասնավոր մարդա առելա, անհատիս կաթավերունը, վերջը, արտադրանք է տալի։ Ես ու կինս, երեխեքը փառք ասուն, ասեմ քեզ, տղեքը խոպան են, գնում են աշխատում, ոնց ասած, կապեք բերում, որ ապրեն, յոլա գնան։ Են էլ են դեպքը, որ սորվա պայմաններում ռուսական փողն էլ արժեք չունի։ Դուք էլ երևի տեղյակը լեք, որ արժեքազրկված փողը, աշխատում են վին ուժենի։ Եթե չգնային, ասեք սով ասենք բավջի մնա։ Բարձր։ Գնում են, աշխատում են իրանց հնարության սահմանը, մի բան բերել, որ ապրեն յոլա գնան։ Ես ու ճինս հիմնականում ասեմ քեզ, մեր թոշակով են յոլա գնում։ Ապրանք ունեմ, երկու կով ունեմ, երկու հատ էլ մոզի ունեմ, չեմ ուզում, ոնց ասած, թաքցնեմ, բայց ինչ ունեմ են եմ ասում, փառք ասում, սորվա դուրսյան ֆրեսիկ, մեծ ցանց չենք անում, ես մեր դուրն է, առաջ հեկտարել եմ ցանել, հեկտարել եմ ցանել, բայց հիմի ոնց հնարավորություն կա, ոչ էլ կարում ենք, ուժասպարվել ենք, այն որ սովետական պետությունը դեռ մնում էր, երեխեքը տանն են հլա, չէին ամուսնացած, ինձ օգնում են, հեկտարից ավել ես հող եմ վարել, ցանել, եկամուտը ստեղծել, ապրել են, յոլա են գնացել, բայց սովետական պետության փլուզումից հետո դժվարությունները կարելի ասել մեկը մյուսի հետևից եկել։ Չկա, ներկա պահին, որ ամենա, ես կասեի իմ ապրած տարիների ընթացքը հիմի ամենավատ պայմաններն է, ամենավատ պայմանը։ Հայաստանը անկախացավ, անկախ պետությունը ստեղծվեց, այդ անկախ պետության ժամանակաշրջանը կարելի ասել, քանի իշխանափոխություն ելավ, վերջինս 4 իշխանափոխություն ելավ։ Ես սերունդին, ես կարամ շատ բան ասեմ, ու շատ բան կարելա փոխանցել սերունդին, բայց արդյոք սորվադրությամբ մեր ես անկախ Հայաստան պետության մեջ մեր սերունդին ճիշտ են դաստիարակում, ոչ, ես կասեի ոչ, սխալ են դաստիարակում, ու այս սխալը գիտես որ դիանակար, ու սորվադրությամբ էլ արդեն պարզա, տենում ենք ես ինչա, ադրբեջանցին էլ ա մեզ ուտում, թուրքիան էլ ա մեզ ուտում, ու մեր քարոզը պատմության մեջ ինչ այլ էր, որ համախմբվենք, սեր ունենանք, մի բռունցք կազմենք, մեր անցյալ դասերը ոնց ասած չմոռանանք, դա անցյալից դաս քաղենք, որ ուժեղ ազգ դառնանք, բայց բանից պարզվում է, որ մենք անցյալը մոռանում ենք միշտ, ոչ մի բան էլ մենք այդ անցյալից դաս չենք քաղում, ու եկել ենք սորվադրությամբ 21-րդ դարնասա, այս որդ ենք մենք կաղնել, այս ուր ենք մենք գնում, դե արի սերունդիտ բացատրի, որ պայմաննին վատ է, այդ սերունդը լավ խակ է, լավ չի ես կանը, թե ինչ են չնոց է, շատ բան եմ ուզում, ես էլ այդ սերունդի մեջ երեխեք ունեմ, իմ երեխեքը ներկա սերունդի մեջ են մտնում, ես ուզում եմ իմ երեխեն լավ էլ ապրի, հանգիստ ապրի, ապահով ապրի, մեր երկրի անվտանգությունը առաջին համար մեկ խնդիրն է, բնակչությունը, որտեղ ապրում, մենք փոքր ազգ, մենք պարտավոր ենք, պարտավոր ենք, մեր երկրի ես մի բուր հողը, ես մեր փոքր սահմանին պահենք, մեզ թորս բանաձից է ազատվել եկել, 44 օրվա պատերազմի հերոս ա ելել,
տանկի ստելել, տանկի հրամանատար էլել է տղել, երկու անգամ տանկը վարել են, երկու անգամ խփել են տանկը վարել, անձնակազմը սաղապրծել, մի հատել են տանկ տվել, դա նշանակը մա, ես որպես ծնող դենց եմ սկանում, որ այդ մարդը խելք ունի, թե չէ որ հիմարել էր չէին տալ, հմել երկու ամսից հետո, այս ամսի վերջին, դպրոցի ամսի 26-ին վերջի զանգնա, դրանից հետո ինչքան հիշեցի տելևիզոր հայտարարելա, հուլիսի 26-ին զորահավաքը սկսում է մեր Հայաստանի բանով, թորնը թորնը գնալ, դաբային ջելի ճամփուտ եմ դեր, իմ թորնն էլ է գնում, բագարն են ճանը, ուր կարանք մենք երկրից փախչենք կամ չեն թարգմենք, բնական է մեր երկինը, ես դեմ չեմ, ես իմ ժամանակին 8 տարի ծառայել եմ բանակում, 3 տարի 2 ամիս բանակում եմ ծառայել, իմ ժամկետային ծառայություններ, 5 տարի էլ եկել եմ ճիրովական ծառայել, ներկայիս Վանաձոր քաղաքը, ես ապճատել եմ ծառայել, ո՞ւ ինչ ես կարծում, չասեմ այդ ցավը տանեմ, ես ամենալավն եմ ցանկանում իմ հաղաղություն, աշխատանք, բարգավաճում եւ այլ, ամենալավը մեր երկինեմ ցանկանում, մեր Հայաստանը։